Բարև ձեզ, չնայած Ստոկհոլմի արբիտրաժի որոշմանը, Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը ճնշման տակ լինելով վերցրեց ՀԵՑ-ի լիցենզիան և դրանից հետո մենք, ես մի պոստում հայտարարություն արեցի, ասացի, որ ՀԵՑ-ը այս մարդկանց պետք է, որպեսզի դառնա Քաջանի պղնձամոլիբդենայինի պես ՔՊ-ն ֆինանսավորող ևս մի կառույց և որպեսզի իրենք կարողանան ընտրությունների ժամանակ օգտագործեն որպես գործիք։ Իրենց չի հետաքրքրում ոչ տնտեսական վիճակը, ոչ տնտեսության համբավը, ոչ միջազգային արբիտրաժը։ Դրանից հետո երբեմն իմ անգամ բոթասների մասին պոստեր անող ՔՊԱ-ականները, մի անգամ երբ գնացել էի Վեհարան, բոթասիս անգամ գույնի մասին էին պոստ արել, ոչ մի ծպտուն չանեցին իմ այս հայտարարությունից հետո։ Իսկ գիտեք քիչ անեցին։ Գիտեք։